Այս ֆիլմը նպատակ ունի ներկայացնել հասարակ քաղաքացու առօրյան Թուրքիայում եւ Հայաստանում։ Ինչպես ենք ապրում, ինչ եմ ես ուզում եւ ինչ ակնկալիքներ ունենք կյանքից, որքանով ենք նման եւ որքանով տարբեր։ Եզրակացությունները թողնում ենք ձեզ։ Ռադիո Վանը, Երևանում Բրիտանական դեսպանատունը եւ Եվրասիա համագործակցություն հիմնադրամը ներկայացնում են Մեկ օր կյանքից կամ One Day of Life նախագիծը։ Նկարահանումները Ստամբուլում իրականացվել են Yon Radio-ի աջակցությամբ։ Թուրքիայում եւ Հայաստանում սոցիալ-տնտեսական վիճակը վերջին տասնամյակում բարելավել է, որը նպաստել է հասարակության կողմից հատկապես նոր ինտելիգենցիայի ներքին եւ միջազգային խնդիրների հանդեպ մեծ ուշադրության դրսևորմանը։ Այդ կապակցությամբ երկու երկրների հասարակության մոդել ծագեց բնական պահանջ թերթերի կամ ամսագրերի նկատմամբ, որոնք ամեն օր իրենց ընթերցողներին տեղեկություն են տրամադրում ընթացիկ իրադարձությունների մասին, տալիս քաղաքական եւ ֆինանսական մեկնաբանություններ։ Ինչպես են ապրում լրագրողները մեր երկրներում, ինչպես են նրանք աշխատում եւ ինչի մասին են մտածում մեր ֆիլմում։ Ծանոթացեք մեր հերոսների հետ. Հայկ Գևորքյան, հայկական ժամանակ թերթի լրագրող եւ Քենան Բաշարան, թուրքական ռադիկալ թերթի լրագրող։ Да. Привет. Ха, ха. Հա, հա, կառավարության նիստի։ Յաբա ջամը երկուսին էլ բանա, էներգետիկայի նախարարությունը մասուլիս։ Բանի հետ կապված ատոմակայանի, մեկ էլ անցած տարի իր ասած ծրագրերից մի քանի շատ հետաքրքիր բաներ, որ չեն կատարվել։ Ինչ գործընթացներ են դրանք ենթադրում, ինչպիսի ծախսեր են դրանք առաջացնում բիզնեսի մոտ, եւ ինչպիսի են կորուսիոն ռիսկերը ներկայացրել։ Դրա մեջ մի ցուցանիշ կա, վերջին 10 տարվա ընթացքում զբոսաշրջիկների թիվը Հայաստանում այցելած աճել է 15 անգամ, այսինքն ստացվում է 2001 թվականին Հայաստանը այցելել ընդամենը 60 000 զբոսաշրջիկ, այս տարի 900 000։ Դուք հավատո՞ւմ եք այդ ցուցանիշին։ Սպորտ Ինանյոնու մարզադաշտում այսօր մրցաշրջանի առաջին դերբին է։ Խաղից առաջ նահանգային անվտանգության խորհրդի կողմից Ֆեներբախչեի երկրպագուններին ուղված կարևոր լուրը դա խաղը դիտելու վերաբերյալ արգելքի մասին որոշումն էր։ Որոշման դեմ խաղը դիտելը ձեր իրավունքն է, կարգախոսով իրենց բողոքն են պատրաստվում արտահայտել նաև Բեշիկթաշի երկրպագունները։ Երկրպագունների մի կողմը սև սպիտակն է, մյուս կողմը դեղին լաջվարդը։ Հուսով ենք վերջապես կհասնեն համերաշխության։ Ինչպես հիշում եք, անցյալ տարվա միակ միջադեպը պաշտոնական տրիբունայում եղածն էր։ Խնդիրը երկրպագունների միջև չէր։ Բեշիկթաշը վերջին տարիներին պարբերաբար պարտվելու պատճառով ագրեսիվ խմբի տպավորություն է թողնում, բայց իրականում նրանք այդպիսին չեն։ Ինչևից է, օրվա լուրը մեզ համար դերբին է։ Եվ բոլորն ավելացնելա ծառաները դինամոդ բայցի կողմից 24 միլիոն դոլարի ներդրումը պետք է իրականացնեն հավանի ներկայացած գոբինը հարցը վերաբերում է iPad-ի հայտի միջադեպին, որ պատո շարիկ գլորելու հարցին, հա դրանից հետո դուք խաղացել եք շարիկ առաջի հարցի երկրորդը, եթե ձեր նախարարությունը ձեր վարած նիստի ժամանակ ձեր ենթականից որևէ մեկը նման բան անել, դուք ոնց կպատժեիք նրան, ու ձեր նկատմամբ կիրառված պատիժը համարում եք համարժեք, թե ոչ։ Ես զարմանում եմ, որ այս երկրի մեր խոսալու թեմա չկա։ Դե դրա համար ամենավերջում եմ հարցը։ Զարմանում եմ, որ այլ հարցեր չի եկա, որ ուղղակի դա է խաղում։ Իսկ ձեր ենթականը ինչպես կպատժեիք, եթե ուրիշ հարց կա։ Այո։ Yeah.
բան ասի, սխալ բան ասի, այնքան իմ համար լավ։ Ես ու չեմ բանալ իրան սովորացնեմ լավ աշխատին, գործը չի, իմ աշխատանքը չի, ինձ հասարակությունը բան ա տվել, ասենք, ինչ ասեմ, հանձնարարություն ա տվել, որ ես իրան տեղեկացնեմ, թե այդ մարդը ոնց ա մտածում, եթե ինքը սխալ բան ա ասում, ես հեչ պարտավոր չեմ էդ ուղեմ նոր տամ հասարակության, էլի իրան ասեմ, լավ, բաս ինձ բան ենց։ Չի հետաքրքրում բացարձակապես, ինչքան շատ սխալ բան անի, ինքան հետաքրքիր կլինի իմ նյութը, ոչ սխալվի, մարդկանց հարկերի հաշվին աշխատավարձ ենք ստանում, հլի մնացած եկամուտների մասին հլի չենք խոսում իրը։ Բայց թե ասենք ես իմ գործը կյանեմ, իրան հարցնամ ինքը պատասխանի, կարևոր ես ինչ հարց եմ տալիս, ինչ է պատասխանի, որ հարցին պիտի պատասխանի։ Բահակյան 14 սենի հակեմնի կարտը։ Այս մրցավարը 14 տարի մրցավարություն է արել։ Այն ու հետև մի լրագրող գրել է նրա նույնասեռական լինելու մասին։ Գրելուց հետո նրան հեռացրել են աշխատանքից, այլևս թույլ չեն տվել խաղ վարել։ Սակայն որպես պատճառաբանություն ներկայացրել են, թե նրա մրցավարությունը չեն հավանում։ Բայց նրան տրված հաշվետություններում առողջական խնդիրներ են նշված եղել։ Նա էլ վերցրել է հաշվետվությունները և տարել բողոքարկման։ Ֆեդերացիայի առողջության հարցերով հանձնաժողովն էլ ընդունում է բողոքը և փոխում է իր օրենքը։ Այս մարդը այժմ մրցավար չի կարողանում աշխատել, Ստամբուլում ընկերներն են նրա համար տուն վարձակալել։ Որտեղ են արված լուսանկարները? Ֆեներբախչե մարզադաշտի կողմերում։ Այստեղ Ֆեներբախչե մարզադաշտն է։ Ուզում է կրկին մրցավար աշխատել։ Ֆուտբոլի ֆեդերացիայի դեմ հայց է ներկայացրել դատարան, 110,000 լիրա գումար է ուզում։ Պահանջում է վերականգնել իր իրավունքները, ուզում է կրկին խաղ վարել։ Ինքն իր իրավունքները դեռևս չի վերականգնել, բայց նրա շնորհիվ մարդիկ, եթե նույնիսկ նույնասեռական են, կարող են մրցավարություն անել, սա արդեն ընդունվել է, սակայն մի կողմից էլ մի դատավարություն է սկսել, որում ֆեդերացիան չի ցանկանում պարտվել, այդ պատճառով էլ ասում են, թե մենք մրցավարությունը չենք հավանել, բայց մարդն իր 14 տարվա բոլոր վարած խաղերի գնահատականները ունի, բոլոր խաղերում առավելագույն 10-ից 9 միավոր է ստացել։ Այսինքն մրցավարությունը գերազանց է, նրա հետ եմ հարցազրույց վարել, լույս կտեսնի թերթի այս շաբաթվա համարում։ Ինձ ովքեր մեկը զանգել է մի մարդ, ասում է ես ձեր մշտական թերթովն եմ, շատ եմ սիրում ձեր թերթը, շատ եմ կարդում, բայց ինչի՞ առաջի ընդյուն տես բան գրել, ասում ի՞նչ են գրել, ինչ եք կպել են Օզբիլիսին, ինքը ախը շատ լավ ֆուտբոլիստ է, Օզբիլիսին ինչ եք կպել, ասում ի՞նչն ենք կպել, ասում եմ, դե որ պետք գնալ Ջաբրայիլ բանով, քնունգով, բանով խրամատ փորեր, ասում եմ, ուշադիր նա, էլ էդ, էդ գներես, ալո, չորդը հենց հիմա բան անում, սվել չէ կարում, ասա, հա, չէ, ինքը անուն այնց հարցրել, ասել 180-ից 10-ակ անգամ պակաս էտ ինչքան, նա բարժանել եմ պասի, ասել եմ 18%, հիմա կնայեմ, պտի ինդեղ լի, հա, ընդեղ 18% չէ, պտի լի, տոննա, չէ, հա, հեսա այդ էլ կնայեմ, ասեցինք իրա հետ լուրը կարթա, ասում պատահաբար ես վերցրի հերախոսը, պատահաբար ես էի գրել ոտ լուրը, ինչի մասին է լուրը, լուրը նրա մասին է, որ Օզբիլիսը Այաքսի բաննա, Այաքսում խաղացող հայազգի ֆուտբոլիստ է, որը հիմա խաղում է մինչև 19 տարեկան հավաքականում,
կառավարությունը որոշել է, որ պիտի իրան բանակից ազատի։ Նորմալ այդ տղան մի անգամ աերել Հայաստանում հոկտեմբերին, երբ որ իր անձնագիրը ստացել է։ Պարզ է, որ իրան պիտի ազատեն բանակից, որ աբսուրդ կլինի, որ ինքն այնտեղ հավաքականի անդամ հետո տանեն բանա։ Ես գիտեմ, իհարկե շատ լավ է, որ Ռոզբիլիսին չեն տարել Ջաբրայելում խրամատ փորելու։ Բայց կառավարության փաստաթղթի մեջ կեղծիք կա։ Կառավարությունը նախ ասում է, որ Ռոզբիլիսը խաղում է մեր մինչև 19 տարեկան տարեկանների հավաքականում, բայց ինքը 21 տարեկան է։ Չի կարա լինի տես բան, էլի ուղղակի։ Ասենք կարելի է, չէ՞, մի քիչ ուշադրի լինել, ասենք այդ փաստաթղթի կառավարությունը վերջը, էլի, ասենք, ո՞նց կարելի է։ Ես գրել եմ, որ կարելի է գնել այս հարցում, կեղծիկ չթողնել, իմաստ չունի այդ կեղծիկ, ասենք, այդ կեղծիկ թողնես, որ ի՞նչ անես։ Այդ մարդը ասում է, չէ, մեկա, կառավարության անունը, ասում է, այդ կառավարության անունը Ռոզբիլիսի հետ մի կապ է։ Ես վիրավորվում եմ, նեղանում եմ, ասում է։ Ստամբուլի նեղուցում և կղզիների միջև 1851 թվականից սկսած շոգենավեր են աշխատում։ Շոգենավերը Ստամբուլի ամենագեղեցիկ խորհրդանիշերից են։ Այսինքն Ստամբուլ գալուց հետո անպայման արժե Քարաքյոից Քադիքյոյ, Ուսկյուդարից մինչև Բեշիկտա շոգենավով շրջել, տեսնել, թեյ, սիմիտ, շոգենավ։ Թվականին քննարկվում է շոգենավերը հանելու հարցը, այսինքն դրանց փոխարեն նոր զբոսանավեր բերելու հարցը։ Զբոսանավերը, գիտես, անկենդան մի բան են։ Այո, վերանալու էր։ Ավելի արագընթաց և ժամանակակից երթևեկության համար պետությունն ուզում էր զբոսանավեր աշխատեցնել։ Սակայն մի բան հաշվի չէին առել, որ նեղուցի խցանումների պարագայում, եթե նույնիսկ ցանկան ասել, արագընթաց երթևեկության միջոց չես կարող աշխատեցնել։ Մեկ էլ այն, որ զբոսանավերում պարզապես անշարժ նստում ես։ Դագաղի պես մի քանիսը կան։ Դրանց Ստամբուլում, ինչպես ասացիր, դագաղ են ասում։ Բայց շոգենավի մեջ բացօթյա տարածքում ես նստում, նախկինում կարող էիր նաև ծխել։ Հիմա չի թույլատրվում, թե ես խմում, ուտում ես, շրջում, նեղուցի որևէ գեղեցիկ տեսարանով ես զմայլվում։ Այս խնդրի հետ կապված 1-2 տարի տևած մի մտահոգություն կար, բայց անցավ։ Հիմա Ավստրալիայից 4 նոր շոգենավեր են բերել։ Ես հավանում եմ այդ նոր շոգենավերը, լավն է, դրանք ժողովրդի քվեարկությամբ են ընտրվել, 5-6 տեսակից ընտրելու հնարավորություն էին տվել, հարցրել էին մարդկաց, թե որն են նախընտրում, 5 տարբերակներին ամենամոտն էին ընտրել։ Ես շոգենավի հանդեպ ունեցած իմ սիրով առաջնորդվելով միայն տեղափոխվեցի Քադիքյոյ։ Դու այստեղից ծառայողականով ես տուն գնում, բայց ես այստեղից Սիրքեջի եմ գնում։ Երբ ինչ-որ կանխատեսել էի, որ դրամը ինչն էլ է, թե ոնց, թե ինչ։ Հա, այդ ինֆորմացիան տանջտե դիեզրա հանգման ոնց է կար։ Ուրեմն ֆաշնատան կգալնիս։ Կետրոնակա բանկը ամենուր 30 միլիոն դոլար փող է լիքսում շուկա, դոլարը պահներ 305-ի վրա։ 4 ամիս պահեց, ուղիղ 305-ի վրա, մի դրամ ավելանում էր, ավելի շատ էր ծախում, մի դրան պակասում էր, մի քիչ քիչ էր ծախում։ Ու բոլորը գիտեին, որ մի օր պայթելու է։ Բայց ոչ մեկ չէր հավատում, որ կպայթի։ Սա գիտեին, բայց ոչ մեկ չէր հավատում։ Ուրեմն գրեցին 15 անգամ, ու ահագին մարդ իր դրամային ավանդը դարձրեց դոլարային ավանդ, ու մենք ահագին մարդու փող խնայեցինք։ Բայց Դուք լսեցի։ Դա միշտ այսօր վաղոց։ Դու ուղիղ 20% կորցրել ես, չէ՞։ Ուղիղ։ Դե հիմա չեմ մարդը բանալ։ Դե դրամ էր, չէ՞, կոնը։ Դրամ էր։ Հա։ Ուղիղ 20% պիտի կորցրած լինի, 20%-ով արժե զրկվեց մի օրվա մեջ։ Հարգելի ու հարի եղբայր, երեկոյան խաղն ինչպես կընթանա։ Լավ խաղացողը թող հաղթի։ Այսօրվա երեկոյան խաղից առաջ մի լուր տարածվեց, թե Ֆեներբախչեի երկրպագուներին հարթակներ չեն տրամադրվել։ Սա տարօրինակ է, չէ՞։ Մի կողմից ասում ենք, հերոսները անմահ են, հայրենիքը չի պառակտվի,
Մյուս կողմից էլ միևնույն քաղաքի երկու հիմնական թիմերի երկրպագունները կողք-կողքի չեն կարողանում կանգնել։ Ինչպես դա հասկանանք։ Հերոսները անմահ են, հայրենիքը չի պարակտվի, իսկ մարզադաշտերը կարող են պարակտվել։ Պարակտվելը մեր յուրահատկությունն է։ Տարօրինակ պետություն ենք։ Տարօրինակությունները երկրպագուներից չէ, այլ կազմակերպիչներից։ Դիպրոսից ես չէ եկել, կողիքների համար ես եկել, թե Բեշիկտաշի։ Խաղի համար, համել կողիքներ ուտելու։ Դե գնանք արդեն, խաղը սկսվում է։ Ժամանակն է արդեն, գնանք խաղը նայելու։